Իմ հասցեին հնչող ամենամեծ քննադատությունն էնա, որ ես ասել եմ Արցախ Հայաստան է եւ վերջ։ Եվ սա ամենամեծ եւ ամենարդարացված քննադատությունն է համարվում։ Եվ ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ 1990 թվականի Հայաստանի անկախության հռչակագրի նախաբանում հղումը արված Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի վերամիավորման մասին Գերագույն խորհրդի եւ ԼՂ-ի իմ ազգային խորհրդի որոշումներին։ Եվ այն փաստը, որ այդ նախորդ իշխանության ներկայացուցիչները ինձ ամենամեծ քննադատությունը ուղղում են դրա մասին, նշանակում է, որ նրանք խոստովանում են, որ իմ իշխանությունը ստանձնելու, մեր իշխանությունը ստանձնելու Եվ այդ հայտարարությունը անելու պահին մենք արդեն գործ ենք ունեցել սահմանադրության անկախության հռչակագրի բովանդակության չեղարկման հետ նախորդ բոլոր բանակցողների կողմից։ Բոլոր, առանց բացառության։ Հիմա մեր ընտրությունը այս պահին հետևյալն է։ Այս իրողությունների հաշվի առնմամբ գործել, թե ոչ, թող պատասխանեն ես հարցերին, թող պատասխանեն ես հարցերին։ Եվ կրկին անգամ ասում եմ, որ մեզ ուղված բոլոր առանց բացառության, բոլոր մեղադրանքների հասցեատերերը իրենք են, իրենք։ Սկսած Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ճանաչելու մեղադրանքից, վերջացրած կապիտուլացիայի մեղադրանքից, որովհետև այն թուղթը, որը Սեղանին թողել է Սերժ Սարգսյանը, բանակցային այն թուղթը, որը թողել է, եթե այդ չափանիշներով եւ այդ բանաձևերով գնահատենք, դա եղել է կապիտուլացիայի թուղթ։ Սերժ Սարգսյանը Սեղանին թողել է կապիտուլացիայի թուղթը եւ հեռացել է։ Եկեք սա արձանագրենք։ Հիմա մենք այս ամեն ինչի միջով անցնելով եկել ենք ասել ենք, որ մենք որդեգրում ենք խաղաղության օրակարգ։ Ես հաստատում եմ, որ մենք որդեգրում ենք խաղաղության օրակարգ, եւ հաստատում եմ, որ այն ինչ որ ասել եմ իմ վերջին հարցազրույցում, այդ բանաձևով խաղաղության օրակարգ, օրակարգը իրագործելու պատասխանատվություն եմ ստանձնում ես, ակնկալում եմ խորհրդարանական մեծամասնության եւ ժողովրդի աջակցությունը այս օրակարգը կյանքի կոչելու համար։ Եվ ես էլի էստեղից ասում եմ, չգիտեմ այսօր ես իմ հայտարարությունը ով ոնց կնենգա փոխի, հետո քանի օքի երեկոյան զբոսանքի դուրս կգա։ Ես ասում եմ, որ ես այդ պատասխանատվությունը ստանձնելու եմ, ես գնում եմ այդ ճանապարհով, ես գնալու եմ այդ ճանապարհով, բայց այստեղ նորությունն այն է, որ վերջին շրջանի բանակցությունների եւ բովանդակության արդյունքում ես տեսնում եմ ճանապարհ գնալու։ Սա է ամենակարևոր արձանագրում։ Ես տեսնում եմ ճանապարհ գնալու եւ ես պատրաստվում եմ այդ ճանապարհով գնալ, համոզված եմ, մենք ենք պատրաստվում այդ ճանապարհով գնալ, նկատի ունեմ ոչ միայն խորհրդանական մեծամասնությանը, այլև ժողովրդին։ Շնորհակալ եմ։